Բարև ձեզ, Արեմմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Կեսարիայի Նիագարա չրվեժը։ Համահայական հիմնադրամի միջոցով Հայաստան հասել է ավելի քան 184 տոննա մարդասիրական օգնություն։ Արցախի մեջ իրավիճակը գայուն է, հրաթաթարի ռեժիմի խախտում չէ արձանագրված Մարիա Զախարովա։ Հայաստանի մեջ կնշեն քիրք նվիրելու օրը։ Պուտինն ու Էրդողանը քննարկեն Արցախի պատերազմեն ետքստեղծված իրավիճակը։ 170 տարի առաջ այսօր հիմնադրվեցավ Թավրիզի Արամյան վարժարանը։ Այսօր Սան Ստեփանոյի պայմանագրի գնդման օրն է։ Հայկական վիրտուալ աստղադիտարան հարցազրույց Արեկ Միքայելյանի հետ։ Արեմմտյան Հայաստանի Կեսարիա նահանգի Յահյալի Քավարին մեջ գտնվող Ալաթաղլար ազգային բարգի մեջ կգտնվի Կապուս Պաշա չրվեժներու խումբը։ Վերեն եկող սառցաթաշտերու և ցյունի զանգվածներու հալոցկեն սնվող չրվեժները հեքիաթային գեղեցկությունը ստեղծել են դեղացած առածյունի պատճառով։ Կապուս Պաշա չրվեժները կգտնվին Կեսարիա քաղաքի կետրոնեն 190 կիլոմետր հեռավորության վրա և փակացած են 7 չրվեժը 500 քառակուսի մետր տարածքին մեջ։ Նույնիսկ ցմերը իրենց հյուրերուն կարաչարգեն դեսողական խրախճանք։ Չրվեժները կգրավեն դարբեր վայրերեն եկած բնության սիրահարներու ուշադրությունը։ Ցմերթե համար Արեմմտյան Հայաստանի բնական այլ գեղեցկություններու հետ միասին պետք է տեսնել նաև այս չրվեժները։ Խորհուրդ կուտանք հնարավորություն ունենալու բարակային անպայման այցելել այնտեղ։ Պատերազմի առաջին օրերին աշխարհասպիր հայության չանքերով և Հայաստան համահայկական հիմնադրամի օժանդակությամբ Հայաստան գահացնի մեծածավալ մարդասիրական օգնություն։ Առ այսօր Հայաստան հասել է ավելի քան 184 տոննա մարդասիրական դարապնույթ օգնություն։ Այս մասին հայտնած է Հայաստան համահայկական հիմնադրամը։ Հասած են բժշկական ժամանակակից սարքավորումներ, առաջին բուժօգնության վիրակաբեր, վերքերու մշակման և մաշկի վերականգնման բուժական միջոցներ, ցմերային դակ արդահագուստ և գոշիկներ, քննաբարկներ, վրաններ, մաջակալներ, սնունդ, նվերներու փաթեթներ Արցախցի դպրոցականներու համար և այլն։ Պատերազմի ավարտին ետևս համահայկական հիմնադրամի չանքերով Հայաստանի Հանրապետություն հասել է եփաժնվեր 33389 կիլոգրամ հումանիտար օգնություն։ Այս շրջանին օգնության մեծ մասը ժամաներ է Լոս Անջելեսեն, ինչպես նաև Ֆրանսիայեն։ Ռուսաստանի արտաքին գործերու նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան ամեն շաբթի վաճառույցի ժամանակ անդրադարձել է Արցախի մեջ դիրող իրավիճակին և Արցախյան պատերազմը դադարեցնելու նպատակով ստորագրված հայդարարության թրույթներու կատարմանը։ Զախարովան մասնավորապես հայդարարել է. Վերջին օրերուն Արցախի մեջ իրավիճակը գայուն է, հրաթաթարի ռեժիմի խախտում չի արձանագրված։ Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի զինվորականները 27 դիտագետերուն մեջ իրավիճակի վերահսկողություն իրականացնեն, բայթունավտանգ առարկաներեն մակրման աշխատանքներ ու գաբաով դեղահանվածներու անվտանգ վերաթարցը։ Աշխատանքը կշարունակվի նաև Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետներու ղեկավարությամբ երակոմ աշխատանքային խումբի շրջանագին։ Աշխատանքային խումբի փետրվարի 12-ին դեսագաբով անցկացված երկրորդ նիստի արդյունքներու մասին հաղորդվել է Ռուսաստանի Թաշնության Կառավարության գայքին մեջ։ Հասարակության, քիրքի ընթերցանության նկատմամբ հետաքրքրությունը ու սերը մեծնելու նպատակով ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը փետրվարի 19-ին Հայաստանի մեջ կնշվի քիրք նվիրելու օրը։ Արմենպրեսի հաղորդմամբ տոնը Հայաստանի մեջ արմատավորվել է քրողներու միության երջանկահ հիշատակ նախագահ Լևոն Անանյանի նախաձեռնությամբ 2008 թվականին։ Տոնի շրջանագին մայրաքաղաք և Հայաստանի Հանրապետության մարզերու մեջ բազմաթիվ միջոցառումներ իրականացվին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերախոսազրույց ունեցել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Հերախոսազրույցի ընթացքում Ռուսաստանի և Թուրքիայի ղեկավարները քննարկել են դարադաշրջանային շարքման հարցեր, ինչպես նաև այն քայլերը, որոնք կզարգացնեն երկկողմ հարաբերությունները։ Գոմերը քննարկել են Արցախի հարցը, Ագնայի մեջ տեղակայված մշտադիտարկման ռուս-թուրքական գետրոնի աշխատանքները։ Արամյան Թբրոցը հիմնվել 1851 թվականի փետրվարի 19-ին Թավրիզի Ղալաթաղամասի եկեղեցիի փագին մեջ Սահակ եպիսկոպոս Սաթունյանի նախաձեռնությամբ։ Մինչև 1875 թվականը կոչվել է Ներսիսյան, ի պատիվ Ներսես Շնորհալիի, հետագային Իրանահայ Փարերար Արամյանի անունով։ Սկիզբը արական Թբրոց էր, 1887 թվականին տեղափոխվելով Թումանյանցիներու միջոցներով կառուցված Աննայան Թբրոցի շենքը և միանալով օրիորդաց Թբրոցի ընթացել է երկսեր և կոչվել է Արամյան Աննայան ազգային Թբրոց։ 1852 թվականին ունեցել է 60 աշակերտ, հաջորդ տարի 100։ Հետագային աշակերտներու թիվը հասել է 240-260-ի։ Թազավանդվել են հայերեն, ռուսերեն, ֆրանսերեն, բարսկերեն և այլ արարգաներ։ Ուսուցումը հայերեն էր։ Թբրոցի առաջին դեսուչը դեր Հովսեփ Քահանան էր, գործերը մինչև 1936 թվականը։ Արամյան Թբրոցը մեծ գործ կատարած է բարսկահայերու լուսավորության ասպարեզին, մինչև 1936 թվականը վարժարանը դված է շուրջ 1300 ընթացավարդ։ Արամյան Թբրոցին մեջ թասավանդեր են Ռաֆին և Հրաչի Աջարյանը։ Սան Ստեփանոյի պայմանագիր Ռուսաստանի և Օսմանյան գայսրության միջև 1878 թվականի փետրվարի 19-ին
Կոստանդու Բոլիսի արվարձան Սան Ստեֆանոյի մեջ կնքված նախնական հաշտության պայմանագիր, որով ավարտվեցավ 1877-1878 թվականներու ռուս-թուրքական պատերազմը, մեծ նշանակություն ունեցել է Բալկանյան ժողովուրդներու թուրքական լիձեն ազատագրման և հայկական հարցի միջազգային դիվանագիտության ասպարեզին մեջ հայտնվելու գործին։ Սան Ստեֆանոյի պայմանագիրի թրույթները վերանայվել են Բերլինի կոնգրեսի արդյունքին ընդունված փաստաթուղթին։ Ստորագրել են փետրվարի 19-ին Սան Ստեֆանոյի մեջ Կոստանդու Բոլիսի մոտ։ Սան Ստեֆանոյի պայմանագիրը երաշխավորված էր Թուրքիայի ստանցնած բարդավորություններու կատարումը, այն է, անհապաղ գենսակորձել հայաբնակ մարզերու դեղական գարիքներն փոխող բարելավումներ և բարեփոխումներ։ Սան Ստեֆանոյի պայմանագիրով Չեռնոգորիան, Սերբիան և Ռումինիան անկախ ճանցված էին։ Բոսնիա և Հերցեգովինա ինքնավարություն կստանային Օսմանյան գայսրության շրջանակներում։ Բուլգարիան հռչակված էր ինքնավար իշխանություն դերություններու համացայնությամբ և բարձր թուրի կողմի հաստատվող իշխանությունով։ Թուրքական զորքերը դուրս կանեին Բուլգարիայեն, իսկ ռուս զորքերը կմնային այնտեղ 2 տարի ժամկետով։ Ռուսաստանը կստանար 1856 թվականի Փարիզի պայմանագրով իր միանջատված հարավային Բեսարաբիան, Ասիագանի մեջ, Արդահանը, Գարսը, Բաթումը, Բայադեզը և մինչև Սողանալուղ եղած տարածքը։ Հադուկ հոդվածով նախատեսված էր վարչական փարենորոգումներ անցկացնել Արևմտյան Հայաստանի մեջ։ Պատերազմի աճող ընթացը Ռուսաստանի համար և Արևմտյան Հայաստանի մեկ մասի գրավումը ռուսական զորքերու կողմէ ազատագրական հույսեր ներշնչեցին նաև հայ քաղաքական շրջաններում։ Նոր պատմության շրջանին մեջ առաջին անգամ Հայաստան անվանումը և հայերը գիշադակվեին միջազգային թաշնակիրի մեջ։ Պայմանագրի 19-րդ հոդվածով Ռուսաստանին գանցնեին Գարսը, Արդահանը, Բայազեդը, Բաթումը, Օլթին, Արդանուչը, Արդվինը, Ալաշկերտը, Գաղզավանը և Խումարը։ Western Armenia TV-ի եթերով Հյուրագանի աշխատիդարանի դնորեն Արեկ Միքայելյանը ներկայացուց հայկական վիրտուալ աշխատիդարանը եւ անորգաբը բարձր տեխնոլոգիաներու հետ, նշելով, որ աշխատիդությունը սերդորեն կապված է համագործակցային գիտության հետ եւ դիեզերքեն գազմված մեծ դվյալներու հիման վրա այն կզարգանա։ Անդրադառնալով աշխատիդության եւ ռազմաարդյունաբերության գաբին, նշեց, որ այս պատերազմի ժամանակ շատ կարեւոր գլար, եթե Հայաստանը ունենար նվազագույնը 1 արփանյակ, զարգացածը լար դիեզերական հետախոզությունն ու քարտեզագրությունը։ Այս պարակային նույնիսկ 1 զինվորի ճշտությամբ կարող էինք հետևել թշնամի, փանագիտաղաշարժին ու ըստ այդ կորձել։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք շարական երգչախումբ «Հարսնու գեմ գուզեմ մեկ մայրիկ» ստեղծագործությունը։ Դեսալովագի ամբողջական դարբերակ ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։